Առաջին անձնագրը տպվել են հիմնադրամի միջոցներով, ինտերնետի այդ գլոբալ ցանցին Հայաստանը միացել է հիմնադրամի միջոցներով, ազգային գրադարանի թվայնացումը եւ այլն եւ այլն։ Արցախի կորստից հետո անցանք մի դժվարին փուլի, Սփյուռքում եղավ նաեւ հիասթափություն, ինչը հասկանալի էր, որովհետեւ մենք բոլորս ամբողջ կյանքում պայքարում ենք մի բանի համար, մի մեր ձգտումը, այսպես ասած գիրքը, Արցախներ, ու այլևս չկա, հոգեբանորեն հասկանալի է։ Հավատացնում եմ ձեզ, Սփյուռքի գերակշիռ մասը, եւ ոչ միայն Սփյուռքի, նաեւ Հայաստանի մեր քաղաքացիների գերակշիռ մասը ասում են անպայման Արցախում գործունեությունը շարունակեք, այլ ավելի շատ արեք, այդ մարդիկ օգնության կարիք ունեն, տների կարիք ունեն։ Այո, իր առաքելության տերն է եւ շարունակում է իր առաքելությունը, բայց միևնույն է մենք պետք է մտածենք նոր ուղություններ ստանձնելու եւ առաջ գնալու համար։ Ինչպիսինն է այն Հայաստանը, որը ուզում եք տեսնենք, եւ ինչպիսին եք ուզում տեսնել այդ դեպքում հիմնադրամի գործունեությունը։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր հյուրը Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկակ Արշամյանն է։ Բարև ձեզ, պարոն Արշամյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Պարոն Արշամյան, սկսենք հիմնադրամից, հենց որի շուրջը զրուցելու ենք, որոնք են Հայաստան համահայկական հիմնադրամի մարտահրավերները այս պահին։ Շնորհակալություն հրավերի համար եւ հնարավորության համար։ Ահա շատ կարևոր հարց եք բարձրացնում, որովհետեւ ինչպես Հայաստան համահայկական հիմնադրամը, այնպես էլ բավական շատ կառույցներ եւ նաեւ Հայաստանի Հանրապետության հիմնասյուներից մեկը եղել է Լեռնային Ղարաբաղը։ Չնայած հիմնադրամը 92 թվականին, երբ որ հիմնադրվեց Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի հրամանագրով, դեռևս իր մեջ չէր ներառում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, այսինքն բուն գործառույթներ եւ աստիճանաբար այդ անցումը կատարվեց 90-ական թվականներին, երբ որ պատերազմը այնտեղ ավարտվեց եւ հիմնադրամը դարձավ այն հիմնական խողովակներից մեկը, որի միջոցով թե Հայաստանում եւ հատկապես Լեռնային Ղարաբաղում իրականացվում էին տարբեր ենթակառուցվածքների հիմնում զարգացում եւ այլն եւ այլն։ Եվ այո, հիմնադրամը 30 տարի գործունեություն ծավալեց նաեւ այնտեղ։ Եվ այսօր հիմնադրամի, այսինքն նպատակները եւ այլն եւ հիմնասյուներից մեկը ցավոք սրտի չի գործում եւ դա մեծ մարտահրավեր է։ Եվ այդ մարտահրավերը դուք տեսնում եք ոչ միայն հիմնադրամի առումով, այլեւ ամբողջ Հայաստանի առումով, որովհետեւ երբ որ հիմնասյուներից մեկը քո հիմնական համակարգի քանդվում է կամ ջարդվում է, այդ տեղը պետք է ինչ-որ մի բան լինի, այսինքն այդ տարածությունը պետք է չդատարկվի եւ մեկ այլ հիմնասյուն պետք է լինի, որպեսզի կարողանաս պահել քո համակարգը։ Կարծում դա է մեր հիմնական մարտահրավերը, բայց հիմնադրամը, ասեմ ձեզ, առնվազն 20 թվականից, կոവിഡ്ի ժամանակվանից ամենօրյա մարտահրավերի մեջ է եւ այդ մարտահրավերը դեռևս շարունակվում է։ Մենք անցել ենք շատ դժվարին, բայց նաև հաճելի ճանապարհ, որովհետև կարծում եմ, թե ես, թե նաև հիմնադրամի ամբողջ թիմը, թե մեր տեղական մարմինները, այսինքն աշխարհի տարբեր երկրներում գործող Հայաստան կոչվող հիմնադրամները լուրջ փորձություն են անցել եւ մենք ավելի ենք ամրացել, ավելի մեծ փորձառություն ենք ձեռք բերել
Եվ այսպես ասած ամենօրյա ռեժիմով մարտարևների առաջ ենք եւ կարծում եմ այդ մարտարևների մեծ մասը հիմնադրամը եւ իր համաշխարհային ցանցը, միջազգային ցանցը պատվով է կատարել։ Ինչ կարևոր ծրագրեր է իրականացրել, որ կարող ենք մատնացույց անել եւ ինչ խնդիրներ է լուծել։ Հիմնադրամը իրականում մեծ ներդրում ունի նաեւ հատկապես Հայաստանի Հանրապետությունում տարբեր ինստիտուտների հիմնադրման գործում, օրինակ առաջին անձնագրը տպվել են հիմնադրամի միջոցներով, դեմետի այդ գլոբալ ցանցին Հայաստանը միացել է հիմնադրամի միջոցներով, ազգային գրադարանի թվայնացումը եւ այլն եւ այլն։ Ծրագրերը այնքան շատ են եւ կարեւոր են բոլորն էլ եղել, օրինակ ճոպանուղին նաեւ հիմնադրամի միջոցով է կառուցվել ծաղկաձորի, դե էլ չեմ ասում թե Արցախում ինչքան գործ է արել հիմնադրամը։ Այսինքն իրականում մենք ունենք այո մեծ եւ փոքր ծրագրեր, բայց մեր բոլոր ծրագրերը հաշվարկվում են, իրենց ազդեցությունն է քննարկվում, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ, եւ մի կարեւոր բան կա, որ վերջին մի քանի տարիներին հիմնադրամը, եթե երբոր ինչ-որ ծրագիր է իրականացնում, մենք փորձում ենք այնտեղ ամպեման հավելել արժեք դնել։ Այսինքն օրինակ մի հետարքիր բան ասեմ, երբ որ մենք Գյումրիում կառուցեցինք երկու մեծ շենքեր եւ դրանք հանձնվեցին երկու տարի առաջ, դեկտեմբերին 36 այսինքն դոմիկներում բնակվող բազմազավակ ընտանիքների եւ այնտեղ նաեւ մանկապարտեզ հիմնեցինք այդ շենքերի առաջի հարկում, եւ իսկ վերջին հարկերը վերածեցինք art residency, այսինքն երբ որ տարբեր արվեստագետներ ամբողջ աշխարհից կարող են գալ, այնտեղ 4 հատ նմանատիպ ստուդիոներ ունենք, կարող են գալ եւ այնտեղ իրականացնել իրենց գործունեությունը 1 ամսով, 2 ամսով, եւ դա ոչ միայն այդ շենքերին, երկու շենքերին, այլև ամբողջ Մուշ թաղամասին է սպասարկում, այսպես ասած, որովհետեւ կարծում ենք, որ դոմիկներում ապրող եւ ինչ որ ձեւով նաեւ հանրության կողմից մեկուսացված կամ մեկուսացված կյանքով ապրող ընտանիքները կարող են այդ իրենց մտածողությունից, իրավիճակից, որտեւ մենք իրենց տալիս ենք լավ պայմաններ, այսինքն նոր տուն, նոր կահույք եւ անվճար տուն, եւ դրանից հետո իրենք ինչ պետք է անեն, իրենք նաեւ այդ խնդիրներ կարող են ունենալ, որտեւ պետք է վարձ վճարեն, որի հնարավորությունը կարող է չունենան, վարձ ասելով էլեկտրաէներգիա, գազ եւ այլն, բայց նաեւ փորձում ենք այնտեղ մշակութային գործունեություն իրականացնել, որ թե շենքի բնակիչները եւ հատկապես այդ այն երեխաները, ովքեր ապրում են այդ շենքում, ծանոթանան մշակութային գործունեությանը, ծանոթանան տարբեր մշակույթների, ժամանակակից արվեստի, եւ միգուցե այդ երեխաների մեջ առաջ գան շատ հետարքիր արվեստագետներ, հատկապես որ Գյումրին ինքը նաեւ արվեստների եւ արվեստների քաղաք է։ Դա մեկ օրինակներից մեկ է, օրինակ կամ Բերքաբեր գյուղում համայնքում հիմնադրամը, այս ծրագիրը մենք առաջարկեցինք համագործակցելով պետության հետ, այնտեղ Բերքաբերի ջրամբարից ջուրը մղվում է այժմ դեպի լանջերը Բերքաբեր գյուղի վերևի եւ 130 հեկտար հող է ոռոգվում։ Եվ դրա միջոցով, այսինքն նախ օգտագործվում է ջրամբարի ջուրը, որը շատ քիչ էր օգտագործվում, որտեղ այդ հնարավորությունը չկար, երկրորդը ինքը հնարավորություն է տալիս այդ գյուղի բնակիչներին, համայնքի բնակիչներին ոռոգել իրենց հողերը, եկամուտ ստանալ եւ այդ եկամուտով ապավել իրենց ընտանիքներին, միևնույն ժամանակ ինքը ինչ որ ձևով նաեւ սահմանային, եթե կարելի ասել, հաշտության ինչ որ մի կոմպոնենտ ուներ այն ժամանակ, ասեմ ծրագիրը մենք 2 տարի առաջ ենք ավարտել, նույն ջրամբարի ջուրը նաև Ադրբեջանի կողմից օգտագործում, այսինքն երբ որ միտեղ կա համընդհանուր շահագործման ջուր կամ ջրամբար, դա ուղղակի այդ կոնֆլիկտը թույլատնում է, եւ նաև նպատակներից մեկը դա էր։ Այսքան ուղղակի սա մի քանի օրինակներ այդ հավելել արժեք ստեղծելու իմաստով։ Նկատելի է, որ հիմնադրամը առանձնակի նշանակություն է տալիս մշակույթին, ճիշտ եմ նկատել արդյոք, եւ ինչու։ Այո, այս տենդենսը հիմնադրամում երևի թե, այսինքն սկիզբ է առել 19-20 թվականներին։ Միգուցե դա կարող է ինչ որ ձևով նաև անձնական լինել, որովհետև ինքս կարծում եմ, որ մշակույթը եւ կրթությունը շատ կարեւոր նշանակություն ունեն մեր հասարակության առաջընթացի, հավելել արժեք ստեղծելու, ինչպես ասում եմ, եւ մարդկանց իրար մոտեցնելու, որտեվ նոր ցանցեր ստեղծելու, մշակութային առումով աշխարհի հետ հարաբերվելու, եւ այո, մի քանի մշակութային ծրագրեր, կարեւոր ծրագրեր հիմնադրամը ֆինանսավորել է եւ շարունակում է ֆինանսավորել, ինչպիսին են տարբեր բիենալեները, որոնք տեղ են ունեցել եւ ունենում Հայաստանում։ Անցած տարի մենք երկու կարևոր շատ հետարքիր ծրագիր ֆինանսավորեցինք,
մեկը դա Բարև ես եմ ֆիլմներ, որը թվայնացվեց, եւ Կանի փառատոնի ամենավերջի օրը, ամենավերջի ժամին ցուցադրվեց այդ ֆիլմը եւ արժանացավ, որտեւ ինքը Կանում ցուցադրվել էր այն ժամանակ, երբ որ ինքը ստեղծվել էր։ Եվ արժանացավ փորձագետների լուրջ գնահատականին, շատ լուրջ գնահատականին։ Ռեանիմանիայի փառատոնի ֆինանսավորման լուրջ ներդրում ենք ունեցել եւ այնտեղ նաեւ առաջին անգամ այդ փառատոնի շրջանակներում հավելյալ արժեք էլի ստեղծվեց, որովհետեւ դրա մասին խոսում էինք Վրեժքասուն հետ, որտեւ երբ որ մտածում էինք ֆինանսավորման մասին, ասում էին, որ ուղղակի փառատոն ֆինանսավորելով մենք ոչինչի չենք հասնի։ Այդ փառատոնի ընթացքում ինչ որ քննարկումներ պետք է տեղունան, միգուցե ընտրություն կատարեք, միգուցե մարդիկ իրենց ծրագրերը առաջարկեն, այդ ծրագրերը դուք ֆինանսավորեք, բայց քննարկում լինի, ժյուրի լինի, որոնք կգնահատի, եւ ստացվեց իրականում այդ մասը նույնպես։ Եվ այն նման, այսինքն Գյումրիի այդ մշակութային արվեստի ռեզիդենտության ծրագիրը, եւ այն եւ այլն, մեկ կադր փառատոնը, որը ամեն տարի տեղի ունենում Երևանում, եւ ինքն էլ շատ կարեւոր է, որովհետեւ այնպիսի կինոարտադրողներ, որոնք փոքր ֆիլմեր են նկարում, իրենք նույնպես աջակցության կարիք ունեն։ Եվ եթե ամփոփեմ, այո, շատ մեծ կարևորում եմ ինքս եւ հիմնադրամը մշակութային կյանքը, մշակութային ծրագրերը։ Հա, 2019-ին նաև Վենետիկի Բիենալեի հետ կապված որոշակի ներդրում ենք ունեցել, կարծեմ հեղափոխության հետ էր կապված այդ Վենետիկի Բիենալեն, եւ նաև կրթությունը, այսինքն այս երկուսն են, որ մեզ կարող են ճանապարհ բացել դեպի կրթություն, գիտություն, դեպի բացախոսություն, դեպի մտքերի ազատագրում, աշխարհայացքի փոփոխություն եւ այլն եւ այլն։ Արցախի կորստից հետո անցանք մի դժվարին փուլի, Սփյուռքում եղավ նաև հիասթափություն, ինչը հասկանալի էր, որովհետև մենք բոլորս ամբողջ կյանքում պայքարում ենք մի բանի համար, մեր ձգտումը, այսպես ասած, գիրքը, Արցախն էր, ու այլևս չկա, հոգեբանորեն հասկանալի էր։ Արդյոք հիմնադրամի կողմից նկատելի է այդ ամենը, եւ բոլորս գիտենք շատ կարևոր է Հայաստան Սփյուռք կապը։ Ինչ ծրագրեր եք իրականացնում այդ կապը ամրապնդելու համար, միմյանց աջակցելու համար։ Հիասթափության մասին չի խոսքը, մարդիկ ուղղակի այսպես ոնց որ դատարկվեցին, այդ որ ասացիք գիրք բառը նշեցիք, հասկանալի է փոխաբերական իմաստով ինչ նկատի ունեք։ Այո, մարդկանց մեջ ինչ որ բան կոտրվեց ընդհանուր առմամբ, բայց ցավոք սրտի երրորդ հանրապետության հիմնադրումից հետո, անկախությունից հետո շատ բաներ ճիշտ ճանապարհով չեն գնացել, եւ մարդիկ ավելի ապրել են երազանքներով եւ անհայտության մեջ, քան թե իրական ռեալ գնահատելով թե իրենց ներուժը, թե Հայաստանի Հանրապետության ներուժը, եւ թե Արցախի ներուժը, այսինքն չենք ունեցել համակարգված գործունեություն միմյանց միջև, ունեցել ենք կոմունիկացիոն խցանումներ, ունեցել ենք ոչ իրական հաղորդակցություն միմյանց միջև, եւ ըստ երևույթին նաեւ ոչ այնքան էլ ճիշտ նպատակներ, կամ նպատակների ոչ այնքան ճիշտ ձևակերպումներ։ Եվ դրա արդյունքում, այո, կա այդ հիասթափությունը, կա այդ դատարկվածությունը մարդկանց մեջ, որովհետեւ ասեմ ձեզ, 20 թվականի պատերազմից հետո, երբ որ քննարկվում էր Արցախին աջակցությունը երի հիմնադրամի միջոցով, իրականում ես բարձրաձայնել եմ այդ խնդիրը, որովհետև հստակություն չկար, թե հետո ինչ է լինելու։ Բայց հավատացնում եմ ձեզ, Սփյուռքի գերակշիռ մասը, եւ ոչ միայն Սփյուռքի, նաեւ Հայաստանի մեր քաղաքացիների գերակշիռ մասը ասում են անպայման Արցախում գործունեությունը շարունակեք, ել ավելի շատ արեք, այդ մարդիկ օգնության կարիք ունեն, տների կարիք ունեն։ Մենք այնտեղ 1300-ից ավել տուն եւ բնակարանի ծրագիր ենք սկսել, որից համարյա 6-700-ը ավարտել ենք։ Այսինքն այդքան մարդ տեղավորվել էր տներում, այնտեղ ջրագծեր անցկացրինք նոր, որտեղ փակվել էին այլ ջրագծերի ճանապարհները արևելյան հատվածում Արցախի։ Եվ այսօր ունենք մենք առնվազն 100-120,000 արցախցիներ, ովքեր Հայաստանում են։ Հիմա մենք մեր բոլոր ծրագրերը փորձում ենք շահկապել նաև իրենց հետ, այսինքն եթե մենք անում ենք կրթական ծրագիր, մշակութային ծրագիր, նույնիսկ ենթակառուցվածքներ, նույնիսկ տներ են կառուցում, անպայման սրա մեջ ներգրավում ենք արցախցիներին, այսինքն հիմա մի շատ հրաշալի ծրագիր ունենք, նախագիծ ունենք, ուզում ենք ստեղծել Արցախի մշակութային ժառանգության կենտրոն, որը հիմնականում ուղված կլինի Արցախի գորգի արտադրությանը եւ պահպանությանը։
Այսինքն մենք Հայաստանի որևէ համայնքում ստեղծում ենք այդ կենտրոնը, այդտեղ բերում ենք գորգագործ արցախցիների, իրենք այդ գորգագործության համ տրադիցիաներն են պահում, համ էլ միևնույն ժամանակ կարող են վաճառել այդ գորգերը, դրանով ապրել, այսինքն մի համակարգ ենք ուզում, էկո համակարգ ենք ուզում ստեղծել, որտեղ մի քանի առնվազն գոնե մի 10 արցախցի ընտանիք համ գործ կունենա, համ կպահպանվի Արցախի գորգագործության ժառանգությունը։ Նմանատիպ ծրագրեր ենք անում։ Հիմա նախատեսում ենք Երևանի պետական համալսարանի այդ ամրանը արցախցի երեխաների համար ճամբար, որտեղ իրենք մոտիկից կծանոթանան բնական գիտություններին, դպրոցական երեխաներ, այսինքն ֆիզիկա, քիմիա եւ մաթեմատիկա, այսինքն ուզում ենք մոտիկ բերենք այդ երեխաներին բնական գիտություններին, որտեղ Հայաստանում այդ խնդիրը ունենք, լուրջ ունենք այդ խնդիրը հիմա։ Տարբեր տրեյնինգներ ենք անում մասնագիտությունների, նոր մասնագիտություններ սովորելու էլի ներգրաված են արցախցիները եւ այլն, այսինքն իրականացնում ենք ծրագրեր, որոնք մեծամասամբ էլի շահկապված են արցախցիների խնդիրներին։ Չեմ ասում դեռ որ 23 թվականի սեպտեմբերի վերջից սկսած հիմնադրամը շուրջ 1 միլիոն դոլարի մարդասիրական աջակցություն է ցուցաբերել թե սահմանի վրա, թե նաեւ արդեն Հայաստանի տարբեր մարզերում տեղաբաշխված արցախցիներին, այսինքն առնվազն 50-60 հազար մարդու հասել ենք, լուրջ օգնություն ենք ցուցաբերել։ Շատ բարի, խոսենք հիմնադրամի ծրագրային ոլորտներից։ Մենք օրինակ ներքին Խնձորեսկում արդեն 6 տուն ենք առուցել, ավարտել, որի այդ տների մի մասը Արցախից տեղահանվածներին կհատկացվի, մի մասը տեղացիներին, որտեղ դոնորի ցանկություններ այդպեսին։ Հիմա Նալբանդյան գյուղում, Նալբանդյան համայնքում Արմավիրի սկսելու ենք եւս 8 տան կառուցում արցախցիների համար, բազմանդամ ընտանիքների համար։ Լեռնագոգում 12 տուն արդեն ավարտել ենք, էլի տեղահանվածների համար, բազմազավակ ընտանիքներ, այսինքն 4, 5, 6 երեխաներ ունեցողների համար ենք նախատեսում, արդեն շահառուներ ունենք իմիջայլոց։ Այնտեղ նաև մանկապարտեզ են կառուցում, որից կօգտվի թե համայնքը եւ թե 12 ընտանիքները, ընդ որում ասեմ ձեզ եւս 2 տուն ենք այնտեղ շարունակում, այսինքն 14 տուն կդառնա։ Գյումրիում ավարտել ենք համարյա արդեն եւս 2 շենքի այդ նույն թաղամասում, որ նշեցի, Մուշ թաղամասի սկզնամասում 2 շենքերի կառուցումը, որը եւս 50 ընտանիքի, գյումրեցի ընտանիքի հնարավորություն կտա դոմիկներից տեղափոխվել նորմալ բնակարաններ, լուսավոր բնակարաններ եւ օգտվել նաեւ այնտեղի մեր այդ մշակութային, այսինքն արվեստային ռեզիդենսիների ապրող օտարերկրյա արվեստագետների հետ այդ կապից։ Շատ են ծրագրեր, նաև հիմա քննարկում ենք տարբեր այլ ծրագրեր Հայաստանի հիմնականում սահմանային համայնքներում։ Մի քանի բացօթյա մարզասրահներ ենք ուզում տեղադրենք Հայաստանի տարբեր մարզերում, որովհետև դպրոցական դերատիները եւ պատանիները զբաղմունքի տեղ չունեն, խաղալու տեղ չունեն, եւ սա շատ լավ հնարավորություն է նրանց համար, որպեսզի մարմնակրթությամբ զբաղվեն, ոչ միայն, այսինքն իրենց դպրոցները, այլև իրենց բակում։ Արևային, այսինքն մենք վերականգնող էներգիայի կոմունակից ենք եւ ասեմ ձեզ, հիմնադրամը բավականին լուրջ դերակատարություն է ունեցել 18-19 թվականից սկսած Հայաստանում ալտերնատիվ էներգիայի, հիմնականում խոսքը գնում է արևային պանելների եւ արևային ջրատաքացիչների տեղադրմամբ Հայաստանի տարբեր սահմանային համայնքներում, որը հնարավորություն է տալիս այդ համայնքներին իրենց բյուջեներում փոխ հնայել եւ այդ փողը դնել այլ ծրագրերի համար, օրինակ հիմա մի քանի դպրոցներում նախատեսում ենք, որը նաեւ կապված է ՄԱԿ-ի Պարենի ծրագրի հետ, մենք դպրոցներին տալիս ենք արևային պանելներ, դպրոցը այդ գումարը խնայում է այդ արևային պանելների եւ ՄԱԿ-ի այդ Պարենի ծրագրով այդ երեխաների կերակրելու հարցն է լուծում, այսինքն այդ գումարը դրվում է դպրոցի ներսում խնայված գումարը, խոսքը գնում է միլիոնավոր դրամների մասին։ Սևանում հրաշալի երաշտական նոր դպրոց են կառուցում, որտեվ հին շենքը այլևս պիտանի չէր, Վարդենիսում մանկապարտեզ են կառուցում, Լճափում ամբուլատորիա են կառուցում բժշկական առողջապահության նախարարության հետ համատեղ, այսինքն մենք ամբուլատորիան կառուցում ենք, իրենք կվերազինեն այդ ամբուլատորիան։ Բերդում եւ նոեմբերանում հիվանդանոցներ ենք վերակառուցում եւ վերանորոգում, որոնք էլի ստրատեգիական կարեւորություն ունեցող, այսինքն մեր ծրագրերը իրականացնելիս հիմնականում ընտրում ենք ստրատեգիական վայրեր, սահմանային վայրեր, որտեղ մեր վերջին 2 տարվա առնվազն դրամահավաքները հենց սահմանային բնակավայրերի մասին էին։ Եթե մինչ պատերազմը, որը մեր աչքով տեսանք, կարող է շատերը մտածեին, թե որն է հիմնադրամի օրինակ առաքելությունը կամ ինչի համար են հիմնադրամները, պատերազմի ժամանակ արդեն հասկանալի էր, որ մենք բավականին ցնցումներից խուսափելու համար պետք է ունենանք հիմնադրամներ։ Ձեր հիմնադրամը ինչով է առանձնանում այլ հիմնադրամներից։ Նախ
Մի քիչ քննադատական սկսեմ ոչ հիմնադրամի առումով, այսօր տարբեր տեղերում անընդհատ հանդիպում են ինչ-որ բանի համահայկական հիմնադրամ, այսինքն անուն են դնում, անպայման նշում են, որ ինքը համահայկական հիմնադրամ է, բայց հիմնադրամի յուրահատկությունը նրանում է կայանում, որ ինքը ունի այդ միջազգային ցանցը, ինքը իրական համահայկական է, որտեղ մեր հոգաբարձությունների խորհրդում ներգրաված են թե մի քանի պետական այրեր, թե Սփյուռքի կարևոր կառույցների ղեկավարներ կամ ներկայացուցիչներ, թե Սփյուռքում գործող ավանդական կուսակցությունների ներկայացուցիչներ, հայոց բոլոր եկեղեցիները, այսինքն առաքելական եկեղեցին, Էջմիածինը եւ Անթիլիասը կաթողիկոսների, իդեմս կաթողիկոսների, ավետարանչական եկեղեցին, կաթոլիկ եկեղեցին եւ նաեւ Սփյուռքում հայտնի եւ նաեւ հիմնադրամի ժամանակին կամ ընթացիկ կարեւոր ներդրում ունեցած անհատներ, դրանք կարող են լինել թե բարերարներ, թե ուղակի ակտիվ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներ եւ հիմնադրամը իրականացել է շարունակում է իրականացնել համահայկական նշանակություն կարևոր նշանակություն ունեցող ծրագրեր։ Ես նաև ուզում եմ անպայման շեշտեմ, որպեսզի մեր հայրենակիցները, սրա մասին մենք շատ ենք խոսում, բայց վստահ եմ շատերը չեն լսել, հիմնադրամը արդեն քանի տարի է դրամական ֆինանսական աջակցություն է ցուցաբերում Լիբանանում գործող հայկական կրթօջախներին եւ ամեն տարի Ֆրանսիա մեր տեղական մարմինը 100 000 դոլար է մեզ փոխանցում, որը փոխանցում ենք դպրոցներին ըստ աշակերտների եւ ուսուցիչների թվի, այսինքն դրանով, որտեղ այնտեղ ծառայագույն ճգնաժամ է արդեն քանի տարի, տնտեսական եւ սոցիալական եւ այդ դպրոցները փակման եզրին են, ֆինանսավորման խնդիր ունեն եւ մենք առնվազն ապահովում ենք մի քանի ամսվա ուսուցիչների եւ սպասարկող անձնակազմի աշխատավարձերը, որ կարողանան երեխաներին դասավանդեն, դրանով հայապահպանության խնդիր ենք լուծում։ Կամ Թուրքիայում վերջին երկրաշարժի այդ ժամանակ նաեւ Սիրիայի վրա մեծ ազդեցություն ունեցավ, այնտեղ Հալեպում եւ Դամասկոսում մի քանի հայկական դպրոցներ, կրթօջախներ վնասվեցին, կիսափլվեցին, լուրջ գումար հատկացրեցինք թե վերակառուցեն այդ մի քանի դպրոցները եւ թե բոլոր դպրոցները, այսպես ասած, ինչ որ մի գումար ստանան, որտեղ մարդիկ ծանր վիճակի մեջ էին, փորձեցին ուսուցիչներին եւ ելի տեխնիկական անձնակազմին պահել այդ դպրոցներում։ Այսինքն հիմնադրամը միայն Հայաստանում չէ, որ գործում է կամ Արցախում չէ, որ գործում է, այլ նաեւ եթե դրանք կարևոր հայապահպանության խնդիր կա, հիմնադրամը անպայման այդտեղ է։ Եվ իրականում, երբ որ խոսում ենք կրթության եւ մշակույթի մասին, ես կարծում եմ, որ հիմնադրամը անելիք ու ասելիք ունի նաեւ թե Սփյուռքի եւ թե Հայաստանի, այսինքն ոչ միայն Հայաստանը, այլեւ Սփյուռքում Սփյուռքի կրթական մշակույթային տարբեր ծրագրերին մասնակցելու իր ներդրումը ունենալու առումով, որը շատ կարեւոր է։ Այն առաքելությունը, որ ի սկզբանե դրել է հիմնադրամը իր ուսերին, կարելի ասել, որ կատարվել է, կատարվում է նույն առաքելությամբ առաջ հետ գնում։ Մայր հիմնադրամի առաքելությունը դրված է մեր կանոնադրության հիմքում եւ այդ առաքելությունը իրականում ինքը մի քիչ շատ ընդհանրական է այնտեղ շեշտված, այսինքն խոսքը գնում է, որ շահառուներն են թե Հայաստանի Հանրապետության բնակիչները, թե Լեռնային Ղարաբաղի բնակիչները, թե նաեւ հայկական Սփյուռքը եւ այդ առումով կարծում եմ, այո, իր առաքելության տերն է եւ շարունակում է իր առաքելությունը, բայց միևնույն է մենք պետք է մտածենք նոր ուղություններ ստանձնելու եւ առաջ գնալու համար։ Վերջին հարցս ձեզ որպես Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրեն, ինչպիսին է այն Հայաստանը, որը ուզում եք տեսնենք եւ ինչպիսին եք ուզում տեսնել այդ դեպքում հիմնադրամի գործունեությունը։ Հայաստանը ուզում եմ տեսնել միշտ ժողովրդավար, քաղաքակիրթ երկրների ցանկում եւ կողքին, որտեվ ինքս 2004-5 թվականներից առնվազն իմ փոքր ներդրում եմ ունեցել այդ պայքարում քաղաքացիական, այսինքն դաշտում քաղաքացիական տարբեր նախաձեռնությունների առումով, եւ այսքան ավտանգ եւ ժողովրդավար երկիր ունենանք, որտեղ ապրելը հաճույք լինի, որտեղ ապրելը մարտահրավեր չլինի, այլ ստեղծարար լինի, դա է իմ երազած Հայաստանը։ Իսկ հիմնադրամի մասով ուղղակի կցանկանայի, որպեսզի մեր նվիրատուները, ոչ միայն նվիրատուները, համայն հայությունը ուղղակի ուշադիր հետևեին, շաբաթը մեկ անգամ, չգիտեմ, 10 րոպե հատկացնեին իրենց ժամանակից կամ 5 րոպե, մտնեին մեր Facebook-յան էջ, մտնեին մեր Instagram-յան էջ, մտնեին մեր կայք եւ տեսնեն, թե հիմնադրամը ինչպիսի արգասաբեր գործունեություն է ծավալում նաեւ հիմա։
Ասեմ ձեզ, մեր ծրագրերը ավելի այսպես տաշված են, ավելի մտածված են, հղկված են, բյուրեղացված են, եւ կարծում եմ, որ եթե այսքան այսքան ժամանակ ոչ մեկ դժգոհություն չի հայտնել, թե հիմնադրամը ինչու է սա անում, դա կարծում եմ արդեն մեր աշխատանքի գնահատականն է։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը իր գրոհե մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։